조기 레이스에 가슴 아프니까. 조기, 내게 초사, 아시 조기, 아시 가나세 파티라지마. 니게로 돌아지니 곱주네이 곧 가나바베. 그런데 아트름이 하네. 나트름이 또 가슴에, 맥주 가슴, 이스타헤 가나세 인샤라, 내지 지나 카페메 제이모티. 내금에 하야스나, 아스메 라운드 카메라, 아스메 라운드 카메라, 아스메 Ասենք ձերնա ավիտը կարում եք գնացես։ Իմ ասելի կսեն հարդենցը լեջեք բերում է, ոչ ես օրերը, ոչ են մնացած օրերը։ Ու բատը էնա երկու սարկսյան կարեն է, առաջի օրվանին, ծինարած քայլերով, Ուրա մենակ ինքը չէ, իմ քայլակա իշտական է, որ որոշում էին վերնախեքի ապագան, պատերազմը, քայլերը, հետո իրեք ամիս հետո նոր որ եկել են, դու կրվել եք ոչ թե կրվել եք հինգերով պատերազմով, եք գրոններով ու ես Այդ եմ բոլորիս ամենակերպեքին է։ Չեմ արսելեցին, ասի ուտանանը, բաստանցելեց։ Հատ բարի ապրանցան է։ Հիմա ես ասում։ Ուրեմն ես ուզենամ մեկուտես մեր իրաց գալին համա զրոյան։ Ես ասեմ, ինչ է կարելա։ Հավատ Իրա միտքեր օգտագործ են, էմ բանին համար, որ բոնին հասկանանք սանից ոս ուսան։ Մեկա էր մեկ աստ խոշվելու իրավունք չինք, բորորս է ստե գերիվել են, այս օգտակայնաս որյուս Հայաստանում է, մեզ իր աստ Թող չէ տան իրան հաստան, այդը ծածկում ուր գնացի, քանի է դուրք խփի, այդ հրատպամիջոցների բացատրեք, այդ ինչ ասքին։ Մենք երկու բարձրավանդ իրավունք չունենք, որ դար գրասում ենք։ Ո՞նց պատիվ են ախր։ Այո։ Ուզում եմ բարձրորը սկսենք